մենք ամրագրում էինք, որ Հայաստանի Հանրապետությունում այսուհետ գործելու են նաև թվային վարորդական վկայականներ եւ թվային հաշվառման վկայագրեր։ Մենք սահմանել ենք ժամկետ օրենսդրական նախաձեռնությամբ, երբ որ արդեն խորհրդարանը այն կընդունի ամբողջությամբ, դա կմտնի ուժի մեջ եւ բոլոր այն մեր քաղաքացիները, ովքեր ունեն վարորդական վկայականներ, սեպտեմբերի 1-ից, առնվազն այս պահի դրությամբ նախագծով այդպես է նախատեսված, սեպտեմբերի 1-ից այդ ուրեմն վարորդական վկայականները, այսպես ասած, կկոնվերտացվեն թվային վարորդական վկայականների։ Մեկ այլ նախաձեռնությամբ մենք նաև սահմանում ենք, որ եթե ուրեմն պարեկային ծառայության մեր աշխատակիցը ուրեմն կարողանում է նույնականացնել վարորդին, այդ պարագայում չի կիրառվելու վարչական այն իրավախախտումը, որը նախատեսված է օրենսգրքով, այն է վարորդական վկայականը իր մոտ չունենալը, եթե նույնացնում է անձին եւ ուրեմն հավաստում է, որ անձը ունի վարելու իրավունք, ապա ուրեմն այդ վարչական իրավախախտումը չի կիրառվում։